հավատացեմ, եմ հասուրտ եմ։ Օրինակ, էս էս կինոնա, էս էս հաղորդումնա, ես չեմ ուզում լինեմ այնքան ծիծաղելի, ոնց որ լինում են այն մարդիկ, ովքեր արտահայտում են այդ ամեն ինչը։ Ինչու դու քայլող դրամփոփանակ չես։ Դու ծույլ ես։ Ինձ թվում է խաղացողը խաղում է։ Ուրիշ բաներ կարող անեմ, բայց այդ չէ։ Օ, ես ալկոհոլ շատ եմ սիրում։ Օյե։ Ես ինչ եմ անում։ Ես Աստված ջան, հետ ես չեմ։ Ես հենց նոր քեզ փրկեցի։ Վերջապես ես բացեցի իմ ռեստորանը։ Իմ ռեստորանը հենց իմ տան մեջ։ Այստեղ ես լինելու եմ խոհարար, մատուցող, սոմելե եւ հյուրընկալ։ Բայց այստեղ նաև ես եմ որոշելու, թե ով կարող է ինձ հյուր գալ։ Բարի գալուստ, սիրով, Հերմինե Ստեփանյան։ Ոչ մի րոպե չեմ պատրաստվում առանց գինու անցկացնել։ Ընդհանրապես խնայեք ջուրը և խմեք գինի։ Սա իմ շատ սիրելի ոսկենի գինու գործարանի կարգախոսն է, որը շատ համահունչ է իմ lifestyle-ի, իմ ապրելակերպի հետ։ Այս ամբողջ երեկոն համեմված է լինելու հետաքրքիր զրույցներով եւ համեղ ուտեստներով։ Ինչ ենք մատուցելու եւ ինչ ենք փորձելու, կիմանաք ավելի ուշ։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ կարող եք միանալ իմ YouTube-ի ալիքին, ինչպես նաև սեղմել զանգի կոճակը, անցնել հղումով, միանալ իմ Instagram-ի, YouTube-ի, Facebook-ի, TikTok-ի բոլոր ալիքներին եւ տեղյակ լինել ամենավերջին նորություններին եւ բաղադրատոմսերին։ Ինչպես նաև թողեք մեկնաբանություններ։ Խոստանում եմ անգամ ամենավատ մեկնաբանությունը չմաքրել, չջնջել եւ միայն ժպտալ։Հեշտ գտա։ Հա։ Ճիշտ ասած այս նոր թաղամասում չի եղել։ Հա։ Օյե։ Օ, Instagram-ի story-ներում դե տեսար քո նկարը դրել էի եւ մարդկանց խնդրել էի որ հարցեր հղային։ Մեծ մասը ամուսնության մասին։ Հա, դե բարձա։ Երբ ես ամուսնանում, ու՞մ հետ ես ամուսնանում, ինչի՞ չես ամուսնանում եւ այլն եւ այլն։ Դե հա։ Ես անկեղծ կուզենայի լինել։ Ինչ որ բան ասեի, բայց ուղղակի չունեմ պատասխան, թե երբ եմ ամուսնանում, քիչ եմ ամուսնանում, բայց շատ եմ ուզում։ Հա։ Հա, իհարկե ուզում եմ։ Լուրջ։ Մեզ նա բարի ժամա։ Բարի ժաման։ Ես որ նայում եմ, օրինակ մարդիկ, ովքեր շատ են երեկոյան ժամանցի մեջ մտնում, այդպես միջև առավոտ, դե խմել, ժամանակ անցկացնել եւ այլն, իմոտ միշտ հարց է ցակում, ոնց են իրանք առավոտը ուշքի գալիս։ Այդ ուշքի գալու։ Ասեմ, վիտամինս է 1500։ Լուրջ։ Բան, վիտամին B։ Չէ, այդ օրինակ խելացի կլաբինգն է։ Այի մի հատ հետաքրքիր կետի ենք ասել։ Կա խելացի կլաբինգ անել ու կա անխելք։ Մինչև վերջերս անում ենք անխելք մենք, բայց հիմա քան որ այ այդ հարցերը կա, երբ որ մի քիչ խելացի ես մոտենում, այ այտենց պատրաստվելն է, տիպը հաջորդ օրը պահմելի դեղ կամ նույն այդ վիտամին C սկոմենկում լուրջ է տափրկում, կամ երկար քնել, մյուս օրը պետք է ինձ անես գործ չունենաս, որ հավես բռնես, էլի կայ բռնես քո արած կլաբինգից, թե չէ տանջանք ա դառնում, եթե մյուս օր ասեն գործ ունես, դա սարսափա։ Հիմա դու այդ դեղերը պայուսակիդ մեջ միշտ ունե։ Երբեմն կլաբինգ, ժամանց, ալկոհոլ եւ այլն եւ այլն շատ հաճախ վերում պատահական կապերի։ Դա գախնիկ չի, ո՞նց է դերերը կապ պատահական կապերին։ Երևան պատահական կապ չի, որովհետեւ բոլորը իրար ճանաչում են։ Ես ուղիղ ասում եմ, շատ օքեյ եմ վերաբերվում, բայց կոնկրետ իմ դեպքում ես չեմ սիրում, երբ որ անծանոթ մարդը դաժե ինձ մոտ է կանգնում։ Զուտ բանի մասին եմ խոսում։ Այնց իմ խոհանոցի մասին եմ խոսում։ Հետևաբար օքեյ եմ վերաբերվում, բայց իմ կյանքում կարելի ասել չի լինում։ Հա։ Ես լավ առաջարկ ունեմ։ Ես առաջարկում եմ իմ ապիրիտիվը վերջացնել։ Ես սոված եմ, եմ հաստուրտ։ Այո, ես հատուկ չեմ գերել, որ ես արդեն հոտը նենց անգել։ Խմենք, խմենք, չինչին, չինչին։ Բաչիկ։ Կզրի համար մտածեցի հենց մեր քինքը մի հատ բացելու համար կարակներ փորձենք։ Ուրեմն մեկը ընկույզով ու սև սալորաչրով, մյուսը լիմոնով եւ թարմ դաղցով։
Որը փոցեցիք։ Լիմոնը։ Նա։ Երբեմն։ Լիմոն հաջողված դերեր, չհաջողված դերեր, այնպես չէ, որ դու ինձ քո սաղ դերերից գոհ ես։ Ինչ ես խոսում, ինձ սաղ դերերից երկու հատից եմ գոհ։ Երկու հատից ես գոհ։ Հիմա կասես որոնցից ես գոհ, բայց հիմա որոնցից որ դժգոհ ես, այդ ժամանակ չի լինում, որ ասես ես ինչ եմ անում, ես ավելով չէր պրոդյուսեր դառնայի, մինչև վերջ գնայի ու պրոդյուսեր դառնայի։ Ես ինչ չի լինում, որ ասեմ ավելի լավ չէր պրոդյուսեր դառնայի, այդ կյանքում չի լինում, բայց լինում է, որ շատ հաճախ լինում այս ուրեմ ես, ես ինչ եմ անում, կամ պրեմիերա այս օրը, օրինակ կինոյի, դեմ որ ասում եմ խի աստված իրան, խի հետ ես չեմ, Երանի ես չլնեի, այդ շատ շատ է լինում, ճիշտը որ ասեմ, բայց դե դրան էլ որ նայես Հայաստանում անգործ կարող է տարիներով նստես, երկու տարին մեկ, օրինակ ֆիլմերի դեպքում, երկու տարին մեկ մի հատ քո սրտով կինո լինի, դա էլ հարցա քեզ կընտրեն, չեն ընտրի, չգիտեմ, օրինակ ռեժիսորի հետ աշխատան կամ էս կոմ են կոմ, դրա համար մեկ-մեկ եմ, որ ասում ես լավ, էս պահին օքեյ, քո վրով անցի, բայց էս էլ էս արա, հետո մի օր երազանքիդ դերը, երազանքիդ կինոն կլինի, էլի, որտեվ անգործ նստելն է մի բան չի։ Ես մի քիչ ուրիշ տեսակետ ունեմ այդ հարցի շուրջ, ես նախընտրում եմ մի քիչ ուշուշ նկարվեմ, բայց նկարվեմ այն ֆիլմերում, որ իրոք ինձ բավարարվածություն են պատճառում, ու ընտրեմ այն դերերը, որոնք ինձ դուր են գալիս։ Բայց այդ երազանքը, բայց հա, դե այս դեպքում ուղղակի հերոսատեսությունն է միշտ օգնության եկել, ու ստաբիլ աշխատանք ունենում ես։ Կոպիտ ասած չես մտածում որտեղից վաստակես, եթե ես թույլ ես տալիս տարին մեկ ֆիլմում նկարվել ու ասել օքեյ, ես թույն բան արեցի։ Բայց արի անկեղծ խոսանք, միանշանակ ճիշտ ես ասում, բոլորիս կյանքում էլ է դա, օրինակ հեռուստատեսության վաստակում ես թատրոնում հոգի տա, բայց մեկա հեռուստատեսությունն էլ այն մակարդակի չի ֆինանսական տեսանկյունից, որ դու կարաս մենակ դրանով բավարարվես, դրա համար կես օրինակ հարսանիք ավարում, մյուս կեսը վատ կինոներում ա խաղում, այն մյուս կեսն է, եթե դու ես քո գլուխը պահողը, ասենց ասեմ, եթե տիպը Ռուսաստան բարեկամ ճունես կամ տատի պապի ճունես, որ կես, հա, որ քեզ նայեն, հետևաբար ինչ որ տենց փողզիջունների գնում ես ինքդ քո հետ, դա քեզ սպանում է միանշանակ, այս մասումս ինչքան սպիտակ մազուն եմ, ահագին շատացել եմ, որ ասում եմ, օրինակ էս էս կինոն է, էս էս հաղորդումն է, էս ես իմես ինչ դերս է, բայց նայ, այդտեղ կարող է ուրիշ շերտ կա, որ նո վստիկ այդ հայտնի լինել, որ մարդիկ տեսնում ճանաչում են, այդ վախը, որ կարող է քիչ նկարվելուց այդ հայտնիության ռեյտինգները իջնեն, հակառակը, ես կարծում եմ, որ դու ավելի թանկ ես, ավելի իմիջային ես, եթե ընտրովի աշխատանքներ ես անում, չգիտեմ, ես դրա այդ ուղությունն եմ փորձում տարիների ընթացքում բռնեմ, այտենց մտածեմ ու տենց գնամ, բայց լիքը բան է, դու այն գեղեցիկ կանանցից ես, որ ես վստահ եմ, ավելի քան վստահ է, որ ինչ, որ շատ են առաջարկներ լինում տղամարդկանց կողմից, որ իրանց կյանքում լինես, իսկ իրանք ապահովեն ինձ ամեն ինչով, հա, դեմ դրան տարբեր անուններ կարելի է, հա, պարզա, հասկանում եմ ինչի մասին ես խոսում, պարզա դա լինում է երբեմն, բայց այդտեղ էլ գալիս է այն, չեմ երբ է դա լինում, երբեմն հիմա բոլորը սխալ են հասկանալու, դու նկատում ես, այո, լինում են տենց կյանքում էտապներ, որ քո կյանքում լինում է, ես ասում եմ, որ լինում են առաջարկներ, ես ասեմ, որ ես հենց նոր քեզ փրկեցի, դե չէ, որ այդ չկա մկան անիմաստ խոսակցությունը, ոնց ասեմ, արագա մարում էլի, անիմաստ միտքն է ոչ իրականությանը համապատասխանող, առաջարկներ իհարկե եղել են, ինչպես ինձ հիմա քո կյանքում էլ ու լիքը արտիստների բոլոր կանանց դեպքում, ըտեմ ուրիշ բան է, չեմ ուզում քննադատեմ, չեմ ուզում անեմ, բայց ես սիրում եմ իմ փողը ծախսեմ, ես սիրում եմ գիշերը հանգիստ քնեմ ու տենց, ու որ լիներ գոնե թեմա է, ու ես չեմ ուզում դու հագենաս, բայց մետ ասա հավանեցի շատ, որ անկեղծ ասեմ, ինձ թվում էր ավելի ինձ դուր կգա այս պոպոքովն ու սալորաչրովը, բայց լիմոնովը լուրջ, շատ հետաքրքիր, տվի ես այսօրվա մեր ամբողջ ընթրիքի այսպես կարմիրգից վերցրել եմ ցիտրուսային համերը, հեսա էլի բան ենք փորձելու, ես ուզում դու քո ախորժակը չփակես, չեմ կարա, շատ սոված եմ, քո կյանքում երբևէ եղել է, որ քո անձի հանդեպ որպես հաղորդավարի դերասանի ոտնձգություն ունենան, ինչով ա դա պայմանավորված, ասենք ինչու պիտի չլինի, որտեղ Հայաստան այդքան պուպուշ, այդքան լավ, մենք գիտեք ինչ բարոյական կերպ, կամ բախտը սա բերել
Am դեռ չի եղել։ Կամ դեռ չի եղել ապրես։ Դե չի եղել մի խոսքով, տենց այն որ սուր ոտնձգություն երբեք չի եղել։ Շատ դեպքում լինում է եւ կանայք վախենում են դրա մասին բարձրացային են։ Ոնց ես վերաբերում եւ ինչ խորհուրդ ունես։ Խոսեն դրա մասին, որովհետև հասարակությունը միշտ մեղադրում է կնոջը։ Կնոջը մանավանդ մեր դեպքում, միանշանակ։ Դու կարճակար քեզ ոտնձգություն արեցին, քեզ վատ առաջարկներ արեցին, դու քեզ լավ չպահեցիր, դու շեկար, դու խոսեցիր, դու գրվեցիր, դու պատասխանեցիր, միշտ կինը մեղավոր է։ Անպայման։ Մի քիչ փոխվել է, մի քիչ փոխվել է Հայաստանում, նու աշխարհում կարելի ասել, Հայաստանում էլ մի քիչ, բայց իհարկե այդ ամեն ինչը կա, երևի պետքա խոսալ։ Ես հասկանում եմ, որ այդ շատ բարդ, շատ դժվար, որովհետև այդտեղ երբ որ դու խոսում ես, ընդ էլ կոնտանիքն է էլի կիզակետում լինում, ես ինչ անում, այսքան հազար հատ հարց կա, ես այդ հասկանում եմ, բայց միանշանակ խոսելը ճիշտ է։ Գինին փոխեմ, չէ՞։ Գինին փոխենք, համ։ Ես ես վերջինն եմ իհարկե խմելու։ Այլոց ես իմ բոլոր մթերքները գնում եմ Պարմա սուպերմարկետից։ Էքսկլյուզիվ բազմաթիվ մթերքներ ունեն և ամեն ինչ թարմ է և համեղ։ Քանի որ դու պանիս շատ ես սիրում։ Շատ։ Ես որոշեցի, որ կսարքեմ ոչխարի պանժով, սարի ուրցով, լոլիկով, սեյթունի ձեթով, որը ես եմ համեմել, ստորով, ռոզմարինով և բալզամիկ կացախով, թեթև աղցան, որը մեր ախորժակը լավ սենց խուտուց կտա ու լավ տենց ախորժակը բացի մեր երրորդ հիմնական ուտեստի համար։ Ձյան, ես կարծում եմ, որ հանրային մարդիկ, այն մարդիկ, ովքեր աուդիտորիա ունեն, նաև պարտավորություն ունեն, հատկապես իրենց երկրում տեղի ունեցող խնդիրները, իրադարձությունները բարձրաձայնելու և ավելի լայն լսարանների տեղ հասցնելու։ Քո Instagram-ի, Facebook-ի էջում ոնց որ շատ տենց ակտիվություն չեմ նկատում երկրի ներսում տիրող իրավիճակի հետ կապված։ Ինչով է պայմանավորված, այնպես վախենում է սխալվել, որտեվ բոլորս ենք վախենում սխալվել, կարծում եթե մի քիչ մտածում ենք, վախենում ես ուղղակի վախ կոտես, թե քո աուդիտորիան քո համար հիմնականում փող աշխատելու համար է, то есть գովազդներ եւ այլն եւ այլն։ Ինչն է նպատակը, որ քո մոտ չենք նկատում։ Ասեմ, օքեյ, հասկացա հարցդ։ Խնդիրները երկրի հետ կապված։ Ասեմ, նախ, ինչ որ բանի մասին կարծիք արտահայտելու համար դու պետք է տիրապետես խնդրին, պետք է հստակ կարծիք ունենաս, դիրքորոշում ունենաս ու այս տեսակ բաներ։ Ես սենց պատասխանեմ, ես չեմ ուզում լինեմ այնքան ծիծաղելի, ոնց որ լինում են այն մարդիկ, ովքեր արտահայտում են այդ ամեն ինչը, որովհետև ես կարծում եմ, որ ես եթե դուրս գամ ու սկսեմ տենց բաներ գրեմ, տենց բաներ խոսամ, ասեմ, նախ այդ հակառակ էֆեկտը կտա ու երկրորդը ես իրոք կլինեմ ծիծաղելի, որովհետև ոչ ես այդ մարդն եմ, որ տենց լուրջ տիրապետում է քաղաքական լիքը բաների, իրավիճակի ու լիքը այս տեսակ ուսումնասիրել է, իսկ ասել ուղակի ասելու համար կամ թոզ փչելու համար մարդկանց աչքերին, այդ կարծում եմ ավելի անարդար ու ավելի… Հա, բայց որովհետև ասեմ, որովհետև ինչ-որ Instagram-ի էջին էլ են գրում, լիքը ուրիշ, օրինակ, մեդիա դեմքեր, հանրային մարդիկ, ընկերներս թեկուզ, երբեմն ասում են, խիչ ես արտահայտվում, ես կոմ, են կոմ, ասում եմ լուրջ, իսկ դես դուր են գալիս են մարդիկ, ովքեր արտահայտվում են ու դա ինչ-որ բան փոխում, ես եթե հասկանամ, որ
Իմ խոսքը իրոք այդքան կշիռ ունի, ես այդպես լուրջ մտավորական եմ, ում կարծիքը հանրությունը սպասում է այս կոմ, այն կոմ ու կտիրապետեմ այդ ամեն ինչին, այդ ժամանակ կխոսեմ, հասկանում ես, բայց համաձայն եմ, բայց դա եթե խոսում ենք զուտ երկրի օրինակ քաղաքական խնդիրների մասին, հա, որ կոպիտ ասած աշխարհում ոչ մեկին հետաքրքիր չի, մեզ է հետաքրքիր, բայց մենք գիտենք, որ Հայաստանում դեպքեր են պատահում եւ տեղի ունենում հենց այսօր էլ, որոնք աշխարհի տարբեր ծայրերում լուր են մնում դրա Չէ, ըհն, հիմա գան, եթե լուսաբանման մասին է խոսքը, արի ընդունենք, չկա տենց թեմա, օրինակ նույն Արցախի ճանապարհի փակվելու հետ կապված կամ այդ տեսակ թեմաներ, որոնք չեն հայտնվել իմ Instagram-ում։ Իսկ ո՞նց ես գումար աշխատում այդ դեպքում։ Այս պահին ոչ մի ձեր։ Դու ահկատ ես, այո, այս պահին ես ահկատ եմ, ճիշտ ասած դու ես։ Այսօր դու քո մասին եմ հիմա խոսում, դու քայլող դրամապանակ պիտի լինեիր։ Ինչու դու քայլող դրամապանակ չես։ Okay, հարցիդ ուղիղ պատասխանեմ։ Ունի երկու պատասխան այդ հարցը իմ դեպքում։ Առաջինը, եթե ես ավել աշխատեմ, ես ավել հաստատ կվաստակեմ, այսինքն ես հիմա իմ Դու ծույլ ես։ Լսի, ծույլ դե չէ, իրական ամբողջ օրը աշխատում եմ, առավոտից իրիկուն ես թատրոնում եմ հիմա զբաղված, առավոտից իրիկուն շաբաթ կիրակիներն է մեջը, մեծ աշխով, ես ամեն օր զբաղված եմ, բայց թատրոնը փող աշխատելու տեղը չի, բոլորս հասկանում ենք ավելի հոգու տեղ է, այսքան ենքում, բայց եթե նույն ձև իմ Instagram-ը ես որոշեմ գումար վաստակելու տեղ սարքեմ ու վիզ դնեմ դրա համար, միանշանակ այդ կլինի, բայց ես քանի որ հավես չունեմ կամ կարողա իմը չի ինչ որ տեսանկյունից այդքան նկարելը նկարվելը, դրա համար չեմ ան, բայց եթե վիզ դնեմ հաստատ կլինի, ամեն մարդու մեկա իր աշխատացի չափով, այո, լինում է, մյուս կողմը արդեն փոքր երկիր ու փոքր շուկա լինելն է, որ նույնի մեզ քանի տարի աշխատում, ասենք 13 տարեկանից 14 տարեկանից հստակ աշխատում եմ առանց ընդմիջումների, եթե դա լիներ ավելի մեծ շուկայում, ես այսօր ավելի մեծ տենց շոշափելի, ոնց որ վաստակ կունենայի, էլի։ Հա, մեզ լավ երեկո։ Մեզ լավ երեկո։ Սահմանը շատ արագ է պատրաստվում, պետք է ուշադիր լինեք, որ հանկարծ չչորացնեք, 15 րոպեն ամբողջովին բավական է համեղ սահման ստանալու համար, իդեպ ես իմ գազոջախը ձեռք եմ բերել կրկին զիգզագից, որովհետև շատ ֆունկցիոնալ է այն և նույնիսկ ունի գոլորշով եփելու և պատրաստելու հատուկ ֆունկցիա, բայց սահմանը պատրաստում եմ առանց գոլորշի, որպեսզի արագ լինի, վրայի հատվածը չոր լինի, իսկ մեջը մնա փափուկ։ Խոստովանում եմ, սաղմոնի նման հրաշք ձուկը մի քիչ ավելի երկար եմ թողել ջեռոցում։ Դե որովհետև իմ հոգու զրույցն է մեղավոր։ Մեղքը փոքր է ինձ թվում։ Մեղքերից խոսացին։ Վերջին գործածդ մեղքը։ Չէ, վերջին գործածդ մեղքը ինձ հետաքրքիր չի, բայց ինձ հետաքրքիր է մի հատ ուրիշ բան։ Նայ, էլի մեր ոլորտի մարդիկ, ովքեր հանրային դեմքեր են, ովքեր ունեն աուդիտորիա, ովքեր նաև ինչ որ իմաստով պետք է օրինակ լինեն, հա, փոքր երկրներում տենց հատ պիտի օրինակելի լինես, որ քեզ նայող մարդիկ քեզ նայեն, որ շատ են հետևում քեզ գնում։ Ես հաճախ քո դեմքով տեսնում եմ գովազդներ, համացանցային այդ կազինոներ, խաղատներ եւ այլն եւ այլն։ Ու ճիշտը որ ասեմ, հասկանալով իհարկե ամբողջովին մտնելով այն իրավիճակի մեջ, որ գումար պետք է աշխատել, վարկերը եւ այլն եւ այլն եւ այլն, այնուամենայնիվ մի փոքր սկսում մտածել, բայց հավոր դու բարես հասկանում եմ կազինոների գովազդ ու քեզ ընկալի հասարակությունը որպես մարտով կազինոյա գովազդում, որը այդքան էլ երևի թե լավ չի, հա։ Հա, միանշանակ։ Եթե հարցը տալիս ես, հա, որ իհարկե չէ։ Բայց Երևանում, երևի, ինչ ասեմ, եթե ոչ 50-60%-ը բոլորը աշխատում են հիմնականում այդ ոլորտում, կարելի է ասել։ Մանավանդ երիտասարդությունը, որովհետև գումարը կա այնտեղ,
ուտենց լիքը հարցեր, ես էլ դուրս չեմ մնում այդ ամեն ինչից, մենք 40%-ին ուզում եք հրահրեք, որ դուք էլ խաղ, եթե չեք աշխատում ոլորտում։ Ինձ թվում է խաղացողը խաղում է, ես կողմ չեմ իհարկե տարածման, ես կողմ են կողմ, հասկանում եմ բարոյական տեսանկյունից, այն տեսանկյունից բոլոր կողմերից, այդ ամեն ինչը հասկանում եմ, բայց դե ինչ արած, հիմա վատ կինոյում մի նկարվի, չէ, բայց չէ, մի օպե, վատ կինոյում, որ գոնե դրանց, ինչի, Դե նայ, օրինակ վերջերս ալկոհոլի խանութ ես գովազդում։ Օ, ես ալկոհոլ շատ եմ սիրում, շատ մեծ հաճույքով գովազդել եմ, որտեղ ես ալկոհոլ ինքս շատ սիրում եմ ու ներկայացնում եմ հետաքրքիր ալկոհոլի տեսականի սիրահարների համար։ Այդ էլ իրոք մեծ սիրով եմ արել։ Արցանց խաղատներ Այդ աշխատանքը սիրով եմ արել, բայց նպատակը ես կոմենկոմ, իհարկե չէ։ Եղել է վատ ֆիդբեք, այն որ իբր տոմս եմ հանում այս հատվածից ես կոմենկոմ, բայց չէիր արել։ Վայ, դե լավ, դե լավ, դե լավ։ Ճավակի հետաքրքիր էր, վերջը արել ես, թե չէ սա։ Դե ոնց ես մտածում եմ, քանի տարի ես ինձ ճանաչում։ Չէ, դե գիտեմ, որ իհարկե դա բացառված է նման։ Այ, այդ բացառված է, այդ բացառում եմ ու հետագայի համար էլ եմ բացառում։ Ուրիշ վատմաներ կարող անեմ, բայց այդ չէ։ Այդ զգացողությունը, որ ինչքանով է քո մասնակցությունը այսօր երիտասարդներին այդ ճանապարհով տանելու կամ չէ, այդ չգիտեմ, ընտրությունը։ Դու չես համարում, որ դու դրա մեջ մասնակցություն ունես։ Ունեմ, չէ, իհարկե ունեմ։ Համարում ես, որ ունես։ Ունեմ, բայց ես երբեք չեմ ուզեցել ու դեռևս չեմ ուզում լինեմ կրթող դաստիարակչական ինչ-որ անձ, որովհետև ես ինքս չեմ ապրում տենց նախ, ես սիրում եմ ալկոհոլ, սիրում եմ nightlife, օրինակ եմ ասում, հիմա ինչքան է ինձ ասում են, քիչ խմի, ես մեկա շատ եմ խմում, որովհետև սիրում եմ, օրինակ եմ ասում։ Արի խմենք։ Արի խմենք։ Լավ երեկո, մնացած ինձ թվում արդեն մենք կադրից դուրս կխոսենք իրար հետ։ Ոյե։ Ես արդեն թեթև գինով ցած եմ, բայց դա ինձ չի խանգարում խմել վերջին գավաթը։ Ոսկենի հնեցվածն է, յուրահատուկ գինի է, սա ոչ մեկի հետ չեմ կիսի, անգամ հյուրերիս հետ։ Հիշեցնեմ միայն, որ կարող եք միանալ իմ YouTube-յան ալիքին, սեղմել զանգի կոճակը, անցնել հղումներով և միանալ իմ TikTok-ի, Instagram-ի, Facebook-ի բոլոր ալիքներին և թողնել մեկնաբանություններ։ Խոստանում եմ, անգամ վատ մեկնաբանությունները չչնչել։